Հուլիսի 17-ին նշվում է միջազգային արդարադատության համաշխարհային օրը։ Սկզբնապես օրը կոչվում էր միջազգային քրեական արդարադատության օր, քանի որ 1998 թվականի հուլիսի 17-ին ՄԱԿ-ի անդամ երկրների կողմից ընդունվեց Ռոմի ստատուտը, միջազգային պայմանագիրը, որով կյանքի կոչվեց միջազգային քրեական դատարանը։ Վերջինս քննում է ցեղասպանության և մարդկության դեմ ուղղված այլ հանցագործությունների դեպքերը։ Հայաստանը ստորագրել է կանոնադրությունը 1999 թվականի հոկտեմբերի 1-ին, սակայն դեռևս չի վավերացրել, ինչը նշանակում է, որ միջազգային քրեական դատարանի իրավազորությունը Հայաստանի կողմից ճանաչված չէ։ Ընդհանրապես, Հայաստանում արդարադատության հանդեպ վստահությունը շատ ցածր է, և գուցե նաև այդ պատճառով է, որ այս օրը ոչ մի արձագանք Հայաստանում չի ունենում։ Չեմ հավատում։ Ընդհանրապես, մեր երկրին օրենք գոյություն չունի։ Գոյություն ունի, իրագործող չկա։ Սովորաբար մարդիկ մի քիչ խառնում են արդարադատություն եզրույթը, այն ասոցացնելով արդարության հետ։ Այնինչ արդարադատությունը պետության դատական դատավարական գործունեություն է և այդ գործունեությունն իրականացնող մարմինների համակարգը։ Ինչ ենք մենք սպասում արդարադատությունից։ Մենք սպասում ենք արդարադատությունից արդարադատություն, թե սպասում ենք դաժան վերաբերմունք, որտեղ այս վիճակում մարդուն ձերբակալելը, տանել և պահել նույնիսկ հիվանդանոցային, բայց մեկուսարանային պայմաններում, նա նշանակում է ցուցադրել դաժան վերաբերմունք։ Ցարական Ռուսաստանի և Խորհրդային Միության ժամանակներից ավանդաբար դատարանն ընկալվել է որպես պատժիչ մարմին։ Հասարակական ընկալման մեջ դատարանը և ընդհանրապես ողջ արդարադատությունն ամրապնդված է որպես մարդու դեմ գործող համակարգ, ինչը ունի նաև իր օբյեկտիվ հիմքերը, օրինակ մարդու հանդեպ մշտապես կիրառվող կալանավորումը։ Մարդու կենսական պահանջներից մեկն անվտանգության զգացողությունն է, թեև կարելի է պնդել, որ այն շատ հաճախ իլյուզիոն բնույթ ունի, այդուհանդերձ պետության կառուցվածքն ինքնին և արդարադատությունը մասնավորապես ուղղված են այդ զգացողության բավարարմանը, արդարադատության հանդեպ ոչ լիարժեք հավատը ծնում է հակահասարակական վարք։ Դատականատյանների հանդեպ վստահությունն այնքան ցածր է, որ գործում են նաև դրանք շրջանցող մեխանիզմներ։ Վերջիններս ոչ միայն լայնորեն ճանաչել էին հասարակությանը, այլև նույնիսկ ավելի պրակտիկ ու հեղինակավոր են, քանի որ մարդը խուսափում է գործ տվողի ամոթալի պիտեկից, թեև դրանով պետության հեղինակությունը զրոյանում է։ Ավելի շատ է տնտեսական, գույքային, չգիտեմ, վեճերը լուծվում են նաև հեղինակությունների կողմից, գողական աշխարհի կողմից, որը շատ ավելի էֆեկտիվ է արդյունքի տեսակետից։ Ճիշտ է, ընդ էլ իրենց տոկոսն են վերցնում, փայն են մտնում, բայց դա արագ լուծվում է։ Դատարաններում 4-5 ամիս չպետք է սպասեն, որ առաջի նիստը տեղի ունենա։ Անկախ Հայաստանի պատմության ընթացքում կարելի ասել, որ դեռևս չեն եղել այնպիսի դատական գործեր, որոնք ունեցել են քրեական բնույթ և հասարակական հնչեղություն, և մարդիկ նրանում քաղաքական պատվեր չեն տեսել։ Սա ոչ միայն բուն պատվերի պատճառով է, այլև իրավական համակարգի ոչ պրոֆեսիոնալության։ Թեև վաղ և միջնադարան Հայաստաններում եղել են արդարադատության շատ հստակ համակարգեր, այդուհանդերձ ներքին կարգ ու կանոն հաստատելու մեր ձգտում նի վերջո դառնում է հայացք դեպի դուրս, ինչպես են տարբեր խնդիրներ լուծվել աշխարհում։ Նյուրնբերգում ՀԿՑ կամ դատախազությունը գործ չէր հարուցում, բոլորի անունները գրում էին, գիտեին, այդ բոլորին բերում էին դատարան և դատաքննություն էր տեղի ունենում։ Ոչ թե գնանք մի հատ ապացույց գտնենք, չգիտեմ, Գեբելսը սենց բան արելա կամ ես ինչ սենց արելա, Գեբելսին նախ բերում են դատարան։ Իսկ կայացած պետության թիվ մեկ ցուցիչներից է այն, որ քաղաքացիները արդարադատության իրականացումը տեսնում են ոչ թե միջազգային ատյաններում, այլ իրենց պետության ներսում։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։